ես գնահատում եմ Սերժ Սարգսյանի այդ վերջի ելույթը, որից դուք անընդհատ փորձում եք մեջբերում անել, Ռոբերտ Քոչարյանի հետ բաց պայքարի շփման մի նոր փուլ, եւ չեմ ուզում մատի եւ մատանու արանք ընկնեմ, իրանք երկվորյակ եղբայրների տրամաբանությամբ ապրել են եւ երկվորյակ քաղաքական եղբայրներ են, եւ ես չեմ ուզում իրանց ընտանեկան հարաբերությունների մեջ խառնվեմ, թող դրան պատասխանեն մեր պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչները, հետո իրանց պատասխանեն Հայաստան դաշինքի խմբակ։ Գիտեք ինչ, Սերժ Սարգսյանի քաղաքական պատմական էջը վաղուց փակված է, վաղուց փակված է բոլոր հարցումներով, իր վարկանիշը, բացասական վարկանիշը, երեք ամենավատ բացասական վարկանիշ ունեցող մարդ կա, առաջի եռյակի մեջ ինքն է, Ռոբերտ Քոչարյանը, երրորդի անունը չեմ ուզում տամ։ Ինչու՞։ Նիկոլ Փաշինյանն է։ Չէ, Վարդուր Վանեցյանն է, որ հարցնում եք։ Վերջին, այդ իրեք ամենավատ վարկանիշ ունեցող մարդով, թող իրանք իրար հետ, թող իրանք իրար հետ շփվեն, թող իրանք իրար հետ կռվեն, բարիշեն, ասել եմ, влюбляйтесь, топитесь, разводитесь, ինչ ուզում են թող անեն, հայ ժողովրդին հանգիստ թող թողնեն։